Հոզունում գազատար խողովակների փոխարինման աշխատանքներ են իրականացվում, ինչով պայմանավորված էլ գազամատակարարման դադարներ են լինում։ Գազ են քաշում, այս ճանապարհները տրուբեքը բան սիրուն թենց փոխում են, որ ապահովել ենք էլի, որ վտանգավոր բաներ չլինի։ Դա երևի շուտ են քաշել, ինձ թվում արդեն ժանգոտվել է, բայց մի նորից էլի սենց սիրուն դասավորում են, սարքում են։ Շատ էլ ուրախացել ենք, որ ամենից սենց բարյատկին սիրուն պտի շուտ անեին։ Համայնքապետ Արսեն Տիտանյանը պարզաբանում է, համայնքի տարբեր փողոցներում են այս օրերին աշխատանքներ իրականացվում Գազպրոմ Արմենիա ընկերության կողմից։ Գետնի տակով անցնող բոլոր խողովակները հանվում են եւ բարձրացվում են, ստորգետնի խողովակները բարձրացվում են եւ օթային ճանապարհով են։ Անվտանգությունից, հնությունից, որովհետեւ հնարավոր է նաեւ այդքան տարիների ընթացքում նաեւ այնտեղ բաներ ունենալ էլի, խողովակները վնասված լինեն։ Ծրագիրն իրականացվում է ոչ միայն Օձուն, այլ մի քանի այլ բնակավայրերում նույնպես, Գազպրոմ Արմենիա ընկերության ներդրումային ծրագրերի շրջանակում։ Ստորգետնյային գազատարները, որոնք շահագործվում են արդեն 25 և ավելի տարի, փոխարինվում են նորերով, վերգետնյա կամ ստորգետնյա եղանակով։ Միջին ճնշման գազատարներ, ցածր ճնշման գազատարներ, այսինքն կա որ բնակչության ապահովող, կա հիմնար ձեռնարկություններին, այսինքն որը չի համապատասխանում նորմերին, կանոններին, այսինքն մաշվածությունը շատ է, շահագործման ոչ պիտանի է փոխվում, միանշանակ։ Ծրագիրն իրականացվում է անվտանգության, ինչպես նաև կորուստների նվազեցման նպատակով։ Այս պահին հիմա շինարարական մեծ աշխատանքներ են կատարվում Օձուն գյուղում, մոտավորապես 1300 մետր գազատար ցածր ճնշման, այսինքն բնակչությանն ապահովելու։ Դանուշավանում 1700 մետր գազատարի էլի վերակառուցում եք էլ արևածակում այս պահին էլի ընդանում 1100 մետր կարգի էլի ձեւ։ Այսինքն լավ թափովը սկսվելա, երևի այս տարի դրանով կավարտենք, եթե ուրիշ վթարային բաներ չունենանք։ Գազպրոմ Արմենիայի ներդրումային ծրագրերը շարունակվելու են ըստ պլանավորված գրաֆիկի մինչև 2025 թվականը։